գործեց։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բռնազավթված Արեմեդյան Հայաստանի մեջ հրապուխ է աշխուժ։ Թաղավարտի մեջ աշխատանքային երուզեր է։ Դրամատրված ենք շարունակել արարել ու շնացնել գյուղը համայնքաբեր։ Արեմեդյան Հայաստանի պատգամավոր Գիլերմո Կարամանյանի հայտարարությունը։ Բարսից ձոց, Սև ձով դարանցիկ միջանցքի մասնակից երկիրները մոտ են համաձայնագրի հաստատման Իրանի թեսպանադուն։ Հայաստանի մեջ կցևավորվի ադրբեջանական խաղաղության օրակարգ Բենյամին Բողոսյան։ Ճանաչենք Արեմեդյան Հայաստանի դեսարժան վայրերը Գարսի լավաշ լիճը։ Արեմեդյան Հայաստանի մեջ Վանի և Իրանի հետ սահմանին բադի մեծ մասի կառուցումը ավարտված է։ Քարնի դաջարի տարածքին պատվանդաններ ու պատմական քայեր կտեղադրվին։ Բռնազավթված Արեմեդյան Հայաստանի արքեոս Սարեն Յետք երկրորդ ամենամեծ ու կարևորագույն լեռներեն մեկը, հրապուխային հասանները իրար հաջորդող երկրաշարժներեն Յետքը սկսած է ակտիվանալ։ Հնարավոր հրապուխի ակտիվությունը վերահսկելու համար հասանլերին վրա կդեղացրվի չափիչ գործիքներ, որոնք կհետևին երկրագեղևի շարժումներուն։ Բացի այդ, կիրականացվին չերմաստիճանի և գազի ուշքնության չափումներ։ Հայտնի է, որ հասանլերին վրա վերջին հրապուխային ժայթքումը տեղի ունեցած է հոլոցեն տարաշրջանին, այսինքն մոտ 10,000 տարի առաջ։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է թաղավարտի համայնքի ղեկավար Օլեգ Քարությունյանը։ Համայնքին մեջ չկան այնպիսի շինություններ, որոնք չեն վնասված պատերազմական գործողություններու արդյունքին։ 5 բնակարան ամբողջությամբ վարված է։ 75 բնակելի դան բադուհանները, թույրերը և դանիկները փոխված են, իսկ 75 բնակարաններու շինարարական աշխատանքները դեռ պետք է սկսին։ Պատերազմի հետևանքով վնասված են նաև համայնքի դպրոցը, ագումբը, որտեղ ընթացիկ նորոգումներ կկատարվին, մանրամասնեց Հարությունյանը։ Մեր զրուցակիցի խոսքով այստեղ հաստատված է տեղահանված 18 ընտանիք 50 բնակիչով։ Բոլորը ապահովված են ընտանիքով, դնամերձ հողամասերը կմշակեն, անասնապահությամբ կսպավին, սակայն ունին գարիքներ։ Գյուղը գազաֆիկացված է, ապահովված ենք էլեկտրաէներգիայով և շուրջօրյա ճարամատակարարությամբ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին աշխարհասփյուռ հայությունը ցնցված էր, գիտնալով, որ Ադրբեջանի և Թուրքիայի կողմի Արցախի բնիկ հայ ժողովրդին բարդատրված զինված գործողությունները գդրուկ ընդհատված են մեկ համաձայնագիրի բարդատրությամբ, որու միջոցով համաձայնության եկած են Արցախի տարածքի 85%-ի յուրացման։ Այդ ժամանակ են Արցախը աբորինիցևով բռնակրված է ռազմական գործողություններ իրականացնող անցերու կողմը։ Այս փաստաթուղթը ստորագրած են ներկայիս Հայաստանի Հանրապետությունը, Ադրբեջանը և Ռուսաստանը։ Ինչպես դեպքերու ժամանակ հրավոր արտահայտված է Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը, այսօր մենք կհաստատենք, որ այս երակոմ համաձայնագիրը որևէ ազդեցություն չունի Արցախի ինքնիշխան հայ ժողովրդի վրա, նույնը ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ Իրագործման բարակային աշխարհակահաղական հավակնություններ ունեցող այս մեծ նախագիծը կարող է Հնդկաստանեն մինչև արևելյան Եվրոպայի երկիրներ ցկվող դարանցիկ մեծ ճանապարհ ձևավորել, աշխուժացնելով Ասիայի և Եվրոպայի արևդրային գաբերը և այդ թիվին մեծնելով Հայաստանի տնտեսական և քաղաքական գշիրը ռեգիոնի մեջ։ Հայաստանի մեջ Իրանի դեսպանատուն Արմեն Պրեսին հայտնած է, որ Բարսից ծոծ Սև ձով դարանցիկ միջանցքի համաձայնագիրը կարող է հաստատվել մասնագիտ երկիրներու Սոֆիայի մեջ կայանալիք հաջորդ հանդիպման ընթացքին։ Այս միջազգային մեծ նախագիծ է, որու նպատակը Բարսի ծոցի և Սև ձովի նավահանգիստները տնտեսապես իրար գաբելն է։ Իրանը այս գաղափարը առաջ բերած է թերևս 2016 թվականին։ Թեր այն ժամանակ պաշտոնական Թեհրանը հայտարարած էր, որ ծրագրին մեջ ընդգրկված կլան հարավային Կովկասի բոլոր 3 հանրապետությունները, և ճանապարհներեն մեկը կարող է ըլլա Հայաստանը։ Սակայն տարածաշրջանին մեջ վերջին ամիսներուն տեղի ունեցած հայտնի զարգացումներեն բարձ դարձավ, որ Ադրբեջանը դուրս կմնա նախագիծեն։ Փոխարեն ծրագրին աշխուժ կմասնակցի Հայաստանի Հանրապետությունը։ Հոտված ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ Western Armenia TV-ի եթերով քաղաքագետ Բենյամին Բողոսյանը խոսեցավ Հայաստանի Հանրապետության մեջ ամենաարդիական նյութերեն մեկի խաղաղության օրակարգի մասին, որը ըստ անոր ավելի շատ ադրբեջանական է, քան հայկական։ Ներկայացուց Արցախի ղարքավիճակի վրա աստող շարք մկորձոններ, ընդգծելով, որ 1988 թվականին Արցախյան ազատագրական պայքարը սկսավ միացման գոչերով, սակայն Յետքը շրջանառության մեջ ավելցավ անկախության թեզը, որով անհասկանելի գտվեր, թե Արցախը որ մեկ ուզե անկախանալ, հաշվի առնելով, որ թերևս Սանրեմոյի կոնֆերանսի ժամանակ Արցախը ինքնին Հայաստանի մաս կազմած է։ Անդրադարձավ դարաձաշրջանային հնարավոր փոփոխություններուն, նշելով, որ այս բարակային իրենց գործուն ազդեցությունը կարող են ունենալ Իրանը և Ռուսաստանը։
Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերեն մեկը Գարսի լավաշ լիճն է, որպես հադուկ պահպանվող տարածք լիճը նույնպես տուժած է երաշտի պատճառով։ Լեռներու արանքը եղեկներով շրջապատված լավաշ լիճի շուրջը 80%-ով նվազած է։ Լիճը նաև բնակավայր է վայրի թռչուններու համար։ Սիրելի հայրենագիտներ, դուք նույնպես կարող եք այցելել Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը և վայելել ցերցմերային հանքիստը։ Արևմտյան Հայաստան իրան սահմանյան վտանգությունը ապահովելու, աբորինի հադումներն ու մաքսանենքությունը կանխելու նպատակով 295 կիլոմետր սահմանակի ձիամփոխ երկարությամբ վատ կկառուցվի։ Վան իրան սահմանին 64 կիլոմետր սահմանային քիդին կառուցվելիք մոդուլային բադի աշխատանքներու մեծ մասը ավարտված է։ Չնայած բարձրաթիր վայրին մեծ ցածոտի չերմաստիճանին, բադի կառուցվելու աշխատանքները կշարունակվին։ Ցուրտ եղանակի պատճառով սահմանին աշխուժություն չկա, արձանագրվել են միգրանտների սառցակալած թիակների հայտնաբերման դեպքեր։ Քարնի պատմամշակութային արգելոց Թանգարանի տարածքին բարեկարգման աշխատանքներ կկատարվին։ Թեպի Քարնիի դաջարդանող ջեմուղի երկու կողմերը կտեղադրվին բազալտաբադ 24 պատվանդաններ։ Պատվանդաններու վրա կտեղադրվին հնագիտական նշանակություն ունեցող քարեր և փեգորներ։ Փեգորները բերածեն արգելոց Թանգարանի տարբեր մասերը։ Դեղատրելու նպատակը նախ այցելուներու համար ցուցադրությունն է, երկրորդ՝ քարերը քայքայվել է պահպանելը։ Նման պատվանդաններու վրա քարեր արգելոց Թանգարանի տարածքին դեղատրված են 2018 թվականին, սակայն այժմ անոնց քանակավեցնելու կարիք ստացված է։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք նու բար ֆոլկ նու բար հայ ավանդական երգ։ Դեսալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։